Շնորհակալություն, նախ ողջունում եմ համաժողովի բոլոր մասնակիցներին։ Իրականում ապակենտրոնական համագործակցությունը ամենակարևորը երկու բանի մասին է։ Մեկը դա ժողովուրդների բարեկամության մասին է և երկրորդը աշխատանքի։ Այստեղ ամենակարևորը աշխատելն է այդ ուղղությամբ, որպեսզի համագործակցությունը ներթափանցի ամենատարբեր խմբերը, ընդհուպ մինչև դպրոցներ, ընտանիքներ և կարծում եմ Գորիս և Վիեն քաղաքները, եկեք ողջունենք Գորիսի և Վիենի քաղաքապետերին, իրենք իրականում ապացուցում են, թե ինչ է նշանակում իրական ապակենտրոնացված համագործակցությունը։ Այսօր Գորիսում չկա այդպիսի մի օղակ, որտեղ հայ-ֆրանսիական հարաբերությունների ազդեցությունը տեսանելի չլինեն։ Եվ սա շատ կարևոր է, որովհետև աշխատանքն է հենց այն ամենի ապացույցը, որը բերում է այսօր այսպիսի միջոցառումների, որը բերում է հյուպատոսական գրասենյակի բացման։ Դա հիմնականում չերևացող հսկայական աշխատանքի արդյունք է։ Այսօր մենք ունենք տասնյակ ուսանողներ, ովքեր գտնվում են Ֆրանսիայում, ուսանում են այնտեղ ֆրանսիական համալսարանից, այստեղից գործուղվել են այնտեղ և իրենք ունեն հստակ պահանջ մեր բոլորի կողմից, որ իրենք պետք է ժամեր հատկացնեն ուղղված համայնքների բարեկամության ուժեղացմանը։ Հետևաբար ես կարծում եմ, որ ամենակարևորը դա աշխատելն է ամեն օր և շնորհակալություն այն բոլոր մարդկանց, ում աշխատանքը չի երևում, սակայն առյուծ բաժինի աշխատանքը կատարել են իրենք, իսկ դա համայնքներն են և քաղաքներն են։ Շնորհակալություն։